Նախ տենց սկսեմ այն թեմայից, որին եւ նաեւ հարց ու պատասխանի փուլում արձագանքեցի, կարծում եմ այս այսօրվա համաժողովում այս հարթակից լսեցինք Արատի մարզի համար ամենակարևոր հարցի պատասխանը, խոսքը էլի վերաբերվում է ձկնարտադրության արդյունավետության հարցին։ Եվ կարծում եմ իսկապես առաջարկված ծրագիրը պետք է կառավարության առանձնահատուկ ուշադրության արժանանա, որովհետև այս ընթացքում սովորաբար օդում կախված է եղել այն տրամաբանությունը, որ մենք պետք է ընտրություն կատարենք կամ արտեզյան ավազանը կամ ձկնարտադրությունը, որովհետև սովորաբար նաև կարծիքներ էին հնչում, որ այդ փակ ցիկլի մասին շատ երկար տարիներ արդեն Հայաստանում խոսվում է, բայց անդադ ինչ-որ պատճառով եզրակացությունն այն է, որ դա չի լինի, չի ստացվում, և հետևաբար այն լուծումը, որ այսօր առաջարկվում էր, հույս ունեմ, որ դա իսկապես իրագործելի է, և ես ուզում եմ ևս մի դիտարկում անել, այն որ այս լուծումը տեղի է ունենում ագրարային համասարանի շատ մեծ մասնակցությամբ, ես ուզում եմ ասել, որ մեր պատկերացումը օրինակ հենց համասարանների գործունեության մասին հենց այդպիսին է, որտեղ համասարան ուղղակի դիպլոմ բաժանող բան չի, ձեռնարկություն չի, համասարանը կոնկրետ գործ անող և իրականության պրոբլեմները արձանագրող և լուծումներ առաջարկող կազմակերպություն է, և իսկապես վերջերս մենք ագրարային համասարանի մասին շատ հաճախ ենք խոսում, և դա լավ է, և ես ուզում եմ քաջալերել ագրարային համասարանի նոր երիտասարդ ղեկավարությանը, որպեսզի նրանք այդ պրոցեսը հետևողական շարունակեն։ Հաջորդը հարց է ծագում, սա արդեն մեր այսպիսի երրորդ համաժողովն է։ Ի վերջո, ինչ պետք է արվեն այստեղ հնչած նյութերի հետ։ Սա արդեն հասունացած խնդիր է, և չնայած պարոն Խաչատրյանը այլ գործով գնաց, բայց ես հույս ունեմ նա նաև հետևում է, պարոն Պապիկյան, մենք ինչ պետք է անենք։ Այստեղ ընդհանրապես էլի ասում եմ, որ կառավարության դերը այս ողջ պրոցեսներում պետք է շատ հստակ լինի, և մեր հաջորդ փիլիսոփայական մակարդակի խնդիրը գործընկերային կորպորատիվ կառավարման կուլտուրան ստեղծելն է։ Այսինքն, մարդկա ունի փող, գաղափար չունի, թե որտեղ ներդնի, մարդկա ունի գաղափար, բայց չունի փող և փնտրում է պոտենցիալ ներդրողի, երրորդը չունի ոչ գաղափար, ոչ փող, ունի, ենթադրենք, հող, որի վրա կարելի է իր տարածք, որի վրա կարելի է իրագործել գաղափարը։ Մեր տնտեսական մտածողության հիմնական պրոբլեմը հին համակարգի հետևյալն է, որ մարդը աշխատում է հնարավորինս գործընկեր չունենալ, որովհետև կանխավարկած նայն է, որ այդ գործընկերոջ հետ կամ խափելու են իրար, կամ կցելու են, կամ կոնֆլիկտի մեջ են ելնելու, և սա նոր ժամանակի ամենակարևոր խնդիրն է, որ մենք կարողանանք այդ նոր կուլտուրան բերել, որպեսզի մարդը կարողանա մարդուն վստահել, գործարարը կարողանա գործարարին վստահել, կառավարության դերակատարումը այստեղ շատ մեծ է, որովհետև ծորաբար փորձուց է տալիս, որ այս խափել կցելու պրոցեսի մեջ շատ մեծ դեր ունենում իշխանության և կառավարության ներգրավվածությունը բիզնես պրոցեսներում։ Երբ որ կառավարությունը իսկապես կարողանում է արբիտրի դերում հանդես գալ, որոշակի երաշխիք և վստահություն է ստեղծում նաև բիզնես դաշտի մեջ։ Բայց գործնական խնդիրը որն է, ես կարծում եմ, որ մենք պետությունը, կառավարությունը պետք է մի այսպիսի գործառույթ իրականացնի ներկայացրող ծրագրերի հետ։ Մենք հիմա, պարոն Պապիկյան, պետք է հավաքենք այն բոլոր բիզնես առաջարկները, որոնք շարունակում են ուժի մեջ մնալ, որտեղ կարող է արդեն տեղ կա, որ պոտենցիալ ներդրող գտնվել է և ներդրումային հետաքրքրություն չկա։ Եվ մենք պետք է այդ փաթեթները փորձաքննության ենթարկենք որոշակի մասնագիտական, և արդյունքում մեր եզրակացությունը լինի, թե այս գաղափարը ինչքանով է ռեալ, ինչքանով է անիրական, որովհետև այստեղից հնչում են բաներ, որովհետև ես չեմ ուզում նեղացնել ոչ մեկին, ընդհակառակը բարձր եմ գնահատում, առաջին հայացքից ֆանտաստիկ են թվում, օրինակ 30,000 դոլարով ստեղծել LED լամպերի արտադրություն, չէ՞, շատ գայթակղիչ է հնչում, և այստեղ կառավարությունը պետք է այդ ծրագիրը վերցնի, ներդրումների նախարարությունը փորձաքննության ենթարկի դա, և որոշակյորեն գնահատի, դա իրականանալի է, թե իրականանալի չի, դա իրական է, թե իրական չի։
Եվ երբ որ իրական եք, այդ նախարարությունը պետք է իր եզրակացությունը տա իր կնիքով, որ սա հնարավոր իրագործելի ծրագիր է։ Եվ մենք այս փաթեթները պետք է ունենանք, եւ այդ փաթեթները մենք նոր խոսում ենք պարոն Պապիկյան, մենք ունենք այդպիսի էլեկտրոնային պլատֆորմ հարթակ, որտեղ պոտենցիալ ներդրումային հնարավորությունների մասին է խոսքը։ Եվ այդ կառավարական կայքում պետք է լինեն պոտենցիալ ներդրումային հնարավորությունը, եւ այստեղ պետք է լինի գործընկերոջ կոնտակտը, որ մարդը որևէ տեղից ունի, ենթադրենք $30,000, ուզում է որևէ տեղ ներդրին, մտնում է, տեսնում է, որ կառավարության կողմից լավ բավարար գնահատականի արժանացած ներդրումային ծրագիր է, եւ արդեն ներկայացնողի հետ կոնտակտի մեջ է մտնում, այդ մարդիկ գնում են իրենց գործը անում։ Եվ հետեւաբար այս 3 ֆորումների արդյունքում հիմա տնտեսական զարգացման եւ ներդրումների նախարարությունը եւ տարածքային կառավարման նախարարությունը այդ փորձակնության գործը պետք է կազմակերպեն։ Ի միջայլոց Վանաձորի ֆորումին բանկերից մեկը պատրաստակամություն հայտնեց, որ ինքը կամավոր փորձակնությունը կիրականացնի։ Այն ծրագրերը, որոնք փորձակնությունը անցնում են եւ գնահատում են իրականանալի, այսինքն մենք հավաստիացնում ենք, ներողություն եմ խնդրում, որ սա աֆյորա չի, այլ իրական ներդրումային ծրագիր է, այդ կայքում տեղադրվում է, նաև դրանց որոշակի ըստ անհրաժեշտության պատրաստ են լինում թղթային փաթեթներով էլ ունենալ, եւ դա մեր բոլորի ձեռքի տակ լինում է եւ կայքն էլ լինում է, որովհետեւ կան նաև, այո, այդպիսի մարդիկ, ովքեր ասում են, որտեղ ինչ ներդրումային հնարավորություն կա։ Ոնակ սոյայի ծրագիրը շատ հետաքրքիր ծրագիր է, բայց դա երկարաժամկետ, դա շատ լուրջ ներդրումային աշխատանք է պահանջում։ Ասենք, եթե մենք գնահատ, մենք էլ առաջին հայացքից է, բայց եթե մասնագիտական գնահատականը կա ագրարային համալսարանի, գյուղնախարարության, տնտեսական զարգացման նախարարության, մենք մի հատ կառավարությունը մի հատ վիզա է տալիս, որ սա իրոք Դելի ներողություն եմ խնդրում ես բառը օգտագործելու համար, սա աֆյորա չի, սա իրոք ծրագիր է, որը կարող է իրականանալ, եւ սրանով մենք պոտենցիալ ներդրողների ուշադրությունը հրավիրում ենք այդ խնդրի վրա։ Հետևաբար, որպես ամփոփում, պարոն Պապիկյան, երկու եւ պարոն Քամալյան երկու ուղությամբ ենք աշխատում։ Առաջին այդ ջրի ձկնաբուծարանների հետ կապված այս նախագիծը հասկանում ենք, թե մենք ոնց կարող ենք քաջալերել, որպես ձկնաբուծարանները իրենք ակտիվություն ցուցաբերեն, եւ երկրորդը փորձակնության են ենթարկում Պավոշի մարզ, Լոռու մարզ եւ Արատի մարզ ներկայացված բոլոր ներդրումային ծրագրերը, մեծ թե փոքր էական չի, եւ նրանք, որոնք մենք համարում ենք իրագործելու, մեր էլեկտրոնային պլատֆորմում տեղադրում ենք, եւ այդ պլատֆորմի նաեւ ներկայացնում ենք պատշաճման, դա պատրաստա չէ արդեն այդ պլատֆորմ։ Այսինքն, այստեղ մենք ժամկետների խնդիր չունենք, զրոյից էլեկտրոնային հարթակ չենք ձևավորելու։ Եվ այդ էլեկտրոնային հարթակը բան ենք անում, տարածում ենք ինֆորմացիան, որպեսզի մարդիկ իմանան բաց աղբյուր դա որպես, եւ կարողանանք այդ հարթակը ձևավորել, որպեսզի պոտենցիալ գործընկերները կարողանան իրար գտնել։ Եվ ես կարծում եմ, մեզ ինչքան ժամանակ պետք կլինի սա անելու համար, Լոռու մարզի ծրագրերը արդեն պիտի անում է, հենց այդ փուլի փորձակնությունը ավարտվեց, միանգամից տեղադրում ենք, շարունակում ենք Արատի մարզի, Տավուշի մարզի ծրագրերը, այսպես ասած փորձակնությունը անցած ծրագրերը դնում ենք մեր էլեկտրոնային կայքի վրա, եւ մենք նաեւ քաջալերում ենք այդ ինֆորմացիայի տարածումը, որպեսզի պոտենցիալ գործընկերները իրար գտնեն, եւ սա կարծում եմ հենց այն կոնկրետ անելիքն է, որ մենք արժի որ անենք։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ պարոն Պապիկյան, շնորհակալ եմ պարոն Սարգսյան եւ բոլոր կազմակերպիչներին այս համաժողովը կազմակերպելու համար, շնորհակալ եմ Արադ գրուպ ընկերությանը հյուրընկալելու համար, շատ հետաքրքիր միջավայր էր ստեղծված իրականում, և շնորհակալ եմ բոլոր ներկաներին և բոլոր նրանց, ովքեր ներկայացրեցին իրենց ծրագրերը, և մեզ բոլորիս հաջողություն եմ մաղթում։ Շնորհակալություն։